Հայաստանի 1000 հարկավճարողների ցանկում 2024 թվականի հունվար-հունիսի տվյալներով 38-րդ հորիզոնականը զբաղեցնում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեությունն իրականացնող Synopsys Armenia Pakvajnet իրական ընկերությունը։ 6-ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 3,778,254,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 3,777,812,000 դրամ հարկերի գծով են վճարել 442,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,141,671,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 2,240,893,000 դրամ եկամտային հարկի գծով, 323,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 495,368,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։